Հարոնը, որ մեջտեղ իր հորը և մորը նկարը վերցրել էր, հորը անուն և մասկը ազգանունը եղել են Գևորգ Չավուշյան։ Դնել է այդ պատրասը։ Այդ պատրասը հորմով և մորմով հայ է եղել, այդը միակ հիշում է երկու հայերեն փառ՝ ճուր և նշան։ Ինչու չգիտենք։ Երբ Ֆրանսիայում աշխատող սիրիահայ լուսանկարիչը ոտք դրեց Վերդորին կից խոլ գյուղերից մեկում ապրող այս ընտանիք, այդ պատրաստը մատը պարզեց դեպի նա ու մեղադրեց. Դուք մեզ այս անապատի մեջ լքել եք։ Ապա հետաքրքրվեց. Հայաստան կա, թագավորը ողջ է, թերևս կաթողիկոսին նկատի ուներ։ Մի հարց էլ, մահմեդական հայ կարող է լինել։ Ուրեմն ես հայ եմ։ Վասիկ Աբուդի մայրը եղել է հայ, անունն է Սերպուի Մայրիկ Պապազյան, ես պստիկ երգաթե պստիկ ամաններ, որ Սերպուի Մայրիկին ծղան, Վասիկ Աբուդը ինձի ցույց տվեց, ասելով, որ ասի մեծ հորս կպատկաներ, հայ մեծ հորս կպատկաներ, իմ մայրս շատ կկուկուրար ես քույրի վրա, սիգարետի տաբակը, որ գշնչեին, իմ մորս շունչ է գա ասոր մեջ, և հայու շունչ գա ասոր մեջ, ես կեզի շատ ավանեցի, և ուզում եմ, որ ես քույկը ետ վերադառնա հայու։ Արիվանեցի թորնուհին լուսանկարչին խոստովանել է. Երբ կշրջեմ գյուղում ընկերուհիներից հետ, մի տեսակ հպարտ եմ, որ հայի արյուն ունեմ։ Մոտ 200 հայի է հանդիպել Բաղդիկ Գուլամյանը միայն մեկ փոքր գյուղում։ Շատ տարօրինակ սկացում էր, տարօրինակ մարդկանց կողմ է, տարօրինակ ճակատագրի արումով, ինչու սրանք ապրել են, ինչու մնացել են ընդեղ, պատասխան չկա սրանց։ Միակ բանը հստակ է, որ այս մարդկանց պատմությունը այս վերջի 50 տարիներին կորել էր, չկար։ Լուսանկարիչը մտահոգ է, հայերս չունենք Օսվենցիմի նման մի վայր, որը ժամանակի ընթացքում պահպանվեր իբրև վկայություն։ Դերձորի անապատի շատ դատե կոչվող այս հատվածը, օրինակ, հեռու է բնակելի վայրերից, միայն ծեր խաշնարածները կարող են ցույց տալ։ Այս քարայրի մեջ մի քանի տասնյակ հազար մանուկներ են նետելու այրել, տարեցները պատմում են ամիսուկես ծուխ էր բարձրանում, այնինչ այժմ այստեղ նավթ են արդյունահանում, և հնարավոր է շուտով հիշատակի վայրը վերանա։ Թուրքիայի սահմանակից ռասել էին բնակ վայրը, որ նախկինում անապատ էր, այժմ ջուր է անցկացվել ու մշակվում է, գյուղացիներն ամեն անգամ բահախրելիս ոսկորներ է դուրս գալիս, նրանք հավաքում են ու ճանապարհի եզրին ոսկրե պատեր բարձրացնում, այդպես էլ մնում են ու մեքենայի անիվների տակ վերանում։ Թուրք վարորդի հետ Փարիզից գնացինք Թուրքիա, ներգացուց ասեց, իմ ֆրանսիներն են Փարիզից, շատ ինքնավստահ կերպով, որ հավանաբար թուրքին է այդ տոնտոնը, ես էլ թուրքին եմ, ասեց, սա է, վաղ ժամանակին շատ մարդիկ գնացին ստեղից, բոլոր հայերին չարտեցինք, հույներին էլ չուրը ներեցինք, եղբայրը, որ մեզ ընկերակցում էր, որ վարորդն էր, ասեց, տոնտոն և ընկերը հայ են։ Կեսարիայում կանգ են առել լուսանկարչի թուրք ուղեկցի եղբոր տանը, նա բողոքել է, որ եղբայրը հողերը անտեր է թողել ու չի մշակում։ Կիլիկիայից ակտորված նախնիների ժառանգ Բաղդիկ Գուլամյանը վրա է բերել։ Բարեկամ, ես քո ցավը հասկանում եմ, դու իմը կարող ես հասկանալ, 1915-ին մեզ ջարդեցիք, այսօր այդ հողերը անմշակ եք թողել, մեզ էլ չեք թողնում վերադառնալ։ Աննա Բալյան, Երկիրն Այսօր։